Ռադիո հաղորդավարը հիչ ամպրոկս ու ես նախագծի հեղինակ և վարող Արմինե Ջաղարյանի մահից հետո նրա հարազատները դեռ շարունակում են վերջինիս մասին հրապարակումներ անել, կիսվել իրենց ապրած օրերով և խոսել վերջինիս մարդ տեսակի մասին։ Ռադիո հաղորդավարուհի Գայանե Շահինյանը իր սոցիալ էջերում հայտնել է, որ Արմինեի մահից հետո ռադիոն վերադառնում է իր բնականոն աշխատանքին։ Նա մասնավորապես ասել է. «Դժվար է նորից ռադիո վերադառնալը. Ես ընդհանրապես ռադիոյում հայտնվեցի հենց Արմինեի շնորհիվ. Ես նրա հաղորդման հյուր էի եկել, որից հետո ռադիոն ինձ շատ դուր եկավ և ես փաստորեն հայտնվեցի ռադիոյում. Եվ ինձ համար հիմա կրկնակի դժվար է», ասել է Գայանե Շահինյանը։ Ինչի դժվար է նորից ռադիո վերադառնալը, բայց այսօրվանից արդեն մենք սկսում ենք աշխատանքները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Ողջ միանալ, որ 3-5 հաճախականություններով ժամը 11-ին լինելու լայվսթայլի եթերում։ Ես ընդհանրապես ռադիոյում հայտնվեցի հենց Արմինեի շնորհիվ, ես իր հաղորդմանը հյուր եմ եկել, ինքին հյուրը հրավիրել, բայց հետո ես ծանոթացա այստեղ ռադիոյի ստաֆի հետ և ընդհանրապես ռադիոյի շատ դուր եկավ և ըստորեն ես հայտնվեցի ռադիոյում, այնպես որ ինձ կրկնակի դժվար է հիմա ռադիո գալը, խոսելը, լսելը, և ընդհանրապես ես որ այստեղ եմ, ես